Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Այսօր հոկտեմբերի 3-ն է, 3 շաբթի, առաջին դրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ 3 ժամը 14:25-ի սահմանում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել Կութի հատվածում տեղակայված հայկական դիրքերի անձնակազմի համար սնուն տեղափոխող մեքենայի ուղությամբ։ Հայկական կողմն ունի 1 զոհ՝ Արամ Տիգրանի Քոչարյանը, եւս 2 վիրավոր։ Ադրբեջանի ստորաբաժանումները թիրախավորել են նաև շտապօգնության մեքենան, ինչը միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպտագույն խախտում է։ Վիրավոր 2 զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։ Տեղափոխվել են զինվորական հոսպիտալ։ Արցախից բռնի տեղահանված եւ Հայաստան հասած մեր հայրենակիցներից 91031-ն արդեն հաշվարվել են։ Ըստ վարչապետի Մամուլի Խոսնակի հաշվառումը կարևոր է, որ հետագայում տեղահանված մեր հայրենակիցները կարողանան սոցիալական տարբեր ծրագրերից օգտվել։ 59059 անց տարբեր մարզերում օգտվել է տրամադրվող պետական աջակցությունից։ Արցախից բռնի տեղահանված ուսանողները կարող են իրենց կրթությունը շարունակել հայաստանյան բուհերում։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը շրջաբերական է ուղարկել բարձրագույն կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների ղեկավարներին։ Քննարկվում են նաեւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսանողների աջակցության ծրագրեր։ Հեռախոսազրույց են ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Քննարկել են Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանության հետևանքով ստեղծված իրավիճակը, տարածաշրջանային իրադրությունը եւ Հայաստան-Եվրամիություն համագործակցության օրակարգը։ Պայմանավորվել են քննարկումները շարունակել այս շաբաթ Գրանադայում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանի հետ։ Քննարկել են տարածաշրջանային անվտանգային իրավիճակը եւ շեշտել տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականության հարգման անհրաժեշտությունն ու կարևորությունը։ Անդրադարձել են երկկողմ բազմավոլորտ համագործակցությանը, մասնավորապես կարևորել տնտեսական փոխգործակցությունը։ Արտգործնախարարությունում հանդիպում է եղել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների ղեկավարների եւ միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Արտգործնախարարն ընդգծել է ՄԱԿ-ի առաքելության ուշացած լինելը, նշել, որ այս պահին այդ առաքելության միակ արդյունքը կարող է լինել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության էթնիկ զտման փաստի արձանագրումը։ Մենք մեր ընկալումներ ունենք նաեւ այն ամենի և գնահատական ունենք նրա, թե ինչպես է ՄԱԿ-ը արձագանքել այս ամիսներին այս զարգացումներին, որոնք մեր վերլուծության անպայմանորեն հանգեցնելու էին նրան, ինչ տեղի ունեցավ։ Ընդ որում, ես ուզում եմ առանց երկիմաստության ասել, որ երբ ասում եմ ՄԱԿ-ի արձագանք, ես նկատի ունեմ և երկրները, և առաջին հերթին Անվտանգության խորհրդի անդամ երկրները, և նաև քարտուղարությունը և գործակալությունները։ Մենք ամիսներ շարունակ խնդրում ենք ՄԱԿ միջամտության, մեր միջամտությունը Լեռնային Ղարաբաղում, դա տեղի ունեցավ։ Այսօր ես տեսնում եմ տեղեկատվություն այն մասին, որ ՄԱԿ այնուամենայնիվ գնացել է Լեռնային Ղարաբաղ։ Անկեղծ ասած, ես լավ չեմ հասկանում, ինչ պետք է անի այսօր ՄԱԿ-ը, այսօր հենց այս ընթացքում Լեռնային Ղարաբաղում, բացի նրանից, բացի արձանագրումից, որ Լեռնային Ղարաբաղը հայաթափվել է և Լեռնային Ղարաբաղի հայությունը ենթարկվել է բռնի տեղահանության։ Այն ամենայնիվ, սա չի հակասում սկզբում իմ արտահայտած մտքին, փախստականներին աջակցելու հարցում ձեր պատրաստականությունը մեծապես կարևորում և գնահատում եմ։ ՄԱԿ-ի առաքելությունն ամփոփել է մեկօրյա այցը Լեռնային Ղարաբաղ, հայտարարել, թե իրենց ստացած տվյալներով մնացել է 55,000 հայ։ Ալիևի թողտվությամբ Արցախ հասած դիտորդները Ալբանիայից, Հունգարիայից, Պակիստանից եւ Թուրքիայից հայտարարել են, թե ցնցված են, ինչպես են տեղի բնակիչները հանկարծակի լքել իրենց տները, ինչպես նաեւ տարապանքներից, որոնք կարող էին դրա
պատճառը լինել։ Լիովին դատարկված Արցախում շրջելով դիտորդները հայտարարել են, թե որևէ հաղորդում չեն ստացել քաղաքացիական բնակչության նկատմամբ վերջին հրադադարից հետո բռնության դեպքերի վերաբերյալ։ Պետքարտուղարության ներկայացուցիչ Մեթյու Միլլերը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները կոչ է անում Ադրբեջանին և Հայաստանին վերադառնալ խաղաղ բանակցությունների ինչելուցված հարցերը քննարկելու և լուծում գտնելու համար։ Միլլերը նշել է, թե Վաշինգտոնը լրջորեն է վերաբերում էթնիկ զտումների, ցեղասպանության կամ այլ վայրագությունների մասին մեղադրանքներին և չի վարանի ձեռնարկել համապատասխան միջոցներ, եթե իհայտ գան Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումները վկայող ապացույցներ։ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան այսօր ժամանելու է Երևան։ Նա կայցելի բռնի տեղահանված արցախցի փախստականներին։ Նախարարը հանդիպելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ, վերահաստատելով Հայաստանի կողքին մնալու Ֆրանսիայի հանձնառությունը։ Մեր ազգային ժողովն այսօր հերթական քարորյան է մեկնարկելու, օրակարգում 18 հարց է, այդ թվում միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունով ավերացնելու և կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային քրեական դատարանի իրավազորությունը հետադարձորեն ճանաչելու մասին հայտարարություն ընդունելու մասին հարցը։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը նշել է, թե Հռոմի ստատուտի վավերացումն ուղղված է Ադրբեջանի, այլ ոչ թե Ռուսաստանի դեմ։ Նպատակը, որի համար կանոնադրությունը վավերացվում է Հայաստանի Հանրապետության կողմից, Ադրբեջանն է։ Ռուսաստանի հետ կապ չունի այս առումով, դրա համար ամեն դեպքում դրանից հետո շարունակվել են քննարկումները ռուս գործընկերների հետ, շարունակվել են ԱԳՆ գործընկերների հետ քննարկումները, նաև վերջին օրերի ժամանակ ևս քննարկումներ իրականացվել էր, երբ որ հանձնաժողովում քննարկվեց և դրական եզրակացության արժանացավ, դրանից հետո հաջորդող այդ օրը, դրան հաջորդող օրը ևս ինտենսիվ քննարկումները, ևս վերստին վերահաստատվել է մեր առաջարկը, տեսնենք ամեն դեպքում հուսանք, որ նմանատիպ այստեղ կունենանք դրական զարգացում, մենք երի շարունակելու ենք ամեն դեպքում այս ուղղությամբ աշխատել։ Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանն էլ հայտարարել է, թե որպես պետություն կարճատես պետք է լինես, որ սերունդներին զրկես Հռոմի ստատուտի բարեբեր ազդեցությունից։ Ես պատահական չեմ համարում, որ Հռոմի ստատուտի հարցը, որը իրականում պիտի որ շատ բնականորեն ընկալվեր հատկապես Հայաստանի կողմից վավերացնելու հարցում, այս աստիճան ծանրացավ, որտեվ սա խորը արժեբանության հարց է։ Նայեք, հայկական սփյուռքը ցեղասպանության իրողության հետևանք է։ Հայաստանի Հանրապետությունը ցեղասպանություն վերապրած և ցեղասպանության տուժողների սերունդների ստեղծած պետությունն է։ Մենք մեր կողքին ունենք հենց այս պահին 100,000 մարդ, որոնք որևէ պահի իրենց նկատմամբ բռնությունները միջազգային իրավական, և ես ամենևին չեմ բացառում, միջազգային քրեական իրավական գնահատականի են արժանանալու։ Այսինքն հայկական իրողությունը ծայրից ծայր ներծծված է ցեղասպանության, նախկինում կատարված, ներկայում շարունակվող և բարձր հավանականությամբ այս տարածքի շրջանում, նաև ապագայում հնարավոր, որն է մեր վերաբերմունք այդ ամեն ինչի նկատմամբ։ Մենք ի վերջո, ես որպես Հայաստանի Հանրապետության պետություն, ես խոսեմ պետության անունից վերացականորեն, ես որպես Հայաստանի Հանրապետության պետություն ունեմ այդ իրավունքը ամբողջ սփյուռքին, որ նախկինում հենց իրագործված ցեղասպանության իրողության հետևանք աշխարհով մեկ սփռվելը, զրկելու ցեղասպանությունների կանխարգելման միջազգային ջանքերին դրոշակակիր լինելու, և վերջին հաշվով հայդատի իրական նպատակը ո՞ն է, դա անշունչ պատմական իրողությունների արձանագրումը կամ փոխհատուցումն է, առաջին հերթին կանխարգելումն է և կանխարգելման դրոշը վերցնելն է։
Հայաստանը կոչ է անում Եվրամիությանը պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ կապված Ղարաբաղում ռազմական գործողության հետ։ Ռոյթերսի հետ զրույցում Եվրամիությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը չի բացառել նաև Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի վրա հարձակման հնարավորությունը եւ արևմուտքին կոչ է արել խստորեն աջակցել Երևանին։ Հնարավոր սահմանափակվող միջոցների թվում Հայաստանի դեսպանը նշել է անձնական պատժամիջոցները, ինչպես նաև ադրբեջանական նավթի եւ գազի գնի վերին սահմանի սահմանումը։ Գերմանիայի կանաչների խմբակցության արտաքին քաղաքականության ներկայացուցիչ Յուրգեն Դրիտինը Եվրոպային կոչ է արել աջակցել Լեռնային Ղարաբաղի փախստականներին եւ քայլեր ձեռնարկել Ադրբեջանի դեմ կանխելու Հայաստանի դեմ ագրեսիայի շարունակությունը։ Այժմ անդրաժեշտ է կրկնապատկել Եվրամիության առաքելությունը տեղում վերահսկելու իրավիճակը։ Մարդու իրավունքները սակարկելի չեն։ Վախենում են, որ Ադրբեջանը կանգ չի առնի, քանի դեռ Եվրոպան, հատկապես հիմա, չհասկանա, որ դրա համար պետք է թանկ վճարել, ասել է Տրիտինը։ Ադրբեջանի գլխավոր դատախազը հոկտեմբերի 1-ին կալանավորման օրդեր է տվել Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանին։ Եվրանյուզը հայտնում է, թե հայտարարությունը արտացոլում է Ադրբեջանի մտադրությունը արագ եւ ուժով տիրել տարածաշրջանին 3 տասնամյակ տևող հակամարտությունից հետո։ Ռուս խաղաղապահ զորախումբը հայտնել է, թե իբր Արցախի մայրաքաղաքում անհայտ անձը դիպուկահար հրացանից գնդակոծել է ռուս-ադրբեջանական համատեղ բարեկությունը։ Տուժածներ չկան, ռուսաստանյան խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը ադրբեջանական կողմի եւ Ղարաբաղի ներկայացուցիչների հետ քննությունը իրականացնում, տվյալ փաստով ասվում է հաղորդագրությունում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ շարունակել է կրկնել իրենց կեղծ քարոշչական թեզը, թե Ղարաբաղի Ադրբեջանի կազմում մտնելու որոշումը կայացվել է Հայաստանի վարչապետի անմիջական մասնակցությամբ։ Решение о том, чтобы Карабах стал частью Азербайджана, принималось при непосредственном участии премьер-министра Пашиняна. Когда деятели в Ереване заявляли, что подписав договоренность о прекращении войны в ноябре 2020 года, Путин заставил Пашиняна отдать Карабах Азербайджану, это ложь. В этом соглашении, в этом договоре от 10 ноября 2020 года записано, что Карабах является зоной ответственности российского миротворческого контингента. И было общее понимание, что диалог об окончательном статусе Карабаха будет продолжен. Но когда год спустя премьер-министр Пашинян, или полтора года спустя, на каком-то там очередном европейском саммите в Праге подписался под документом, который гласит, что Армения и Азербайджан признают друг друга в границах 1991 года в соответствии с Алма-Атинской декларацией, вопрос закрыт. Впоследствии он еще раз употребил этот термин Алма-Атинской декларации 1991 год уже в Брюсселе, по-моему. Причем в том документе, о котором идет речь, который был Евросоюзом распространен, там не сказано, что Армения обеспокоена судьбой армян, которые в Карабахе жили, и что этой судьбой нужно как-то всем заняться, чтобы им не пришлось страдать. Но наши миротворцы вот в этой ситуации делают все, что они могут. Мы не можем сдержать людей, которые хотят уйти из Карабаха в Россию. Мы работаем с азербайджанскими коллегами и соседями на предмет стабилизации обстановки в Карабахе, чтобы там укрепить доверие, чтобы создать условия для возобновления нормальной жизни, совместной жизни армян и азербайджанцев. Рассчитываю, что в Ереване тоже в этом должны быть заинтересованы, что они будут прилагать усилия для этого. Դեռ նախքան Պրահայի արձանագրությունը Ռուսաստան ամենաբարձր մակարդակով հայտարարել էր, թե ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային հանձնաժողովի ղեկավար Գրիգորի Կարասինն էլ նեղվել է Հայաստանում ռուսական հեռուստաալիքները փակելու առաջարկից եւ այն սկանդալային որակել։ Ըստ նրա, սա հակառուսական ալիքի վրա քաղաքական միավորներ վաստակելու փորձ է։ Ռուսաստանը սկսել է տնտեսական պատժամիջոցներ կիրառել Հայաստանի դեմ։ Առաջինը հայկական կոնյակն է։ Ըստ ստացվող տեղեկությունների, արդեն երկու շաբաթ է, ինչ Հայաստանից մոտ 60 բեռնատարներ կայանված են Վերին Լարսի անցակետում, որոնց արգելված է մեկնել Ռուսաստան։ Մեքենաները բեռնված են Հայաստանից Ռուսաստան արտահանվող կոնյակով, իսկ ռուսական կողմը հայտարարել է, թե կոնյակը պետք է փորձաքննություն անցնի դրա իսկությունը պարզելու համար։
Ադրբեջանի միգրացիոն ծառայությունը հայտարել է, թե Լեռնային Ղարաբաղի հայազգի 7 բնակիչ է դիմել Ադրբեջանի քաղաքացիություն ստանալու համար։ Նրանք բոլորը ստանալով Ադրբեջանի քաղաքացիություն ցանկություն են հայտնել օգտվել բոլոր իրավունքներից, պնդում են ադրբեջանցի պաշտոնյաները։ Ադրբեջանի նախագահ Ալիևը հույսով է, որ Գրանադայում կայանալիք հանդիպումը կխթանի տարածաշրջանում խաղաղության օրակարգի զարգացումը։ Ալիևը եւս մեկ անգամ ընդգծել է, թե խաղաղության պայմանագրի հարցում ինքն է հանդես եկել նախաձեռնությամբ եւ նշել, որ տարածաշրջանում իհայտ են եկել պատմական հնարավորություններ, որոնք ընձեռում են խաղաղության օրակարգն առաջ տանելու հնարավորություն։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն էլ հայտարարել է, թե Ադրբեջանը շահագրգռված է Հայաստանի հետ խաղաղության հաստատման, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության փոխադարձ ճանաչման շրջանակում։ Իսկ Թուրքիայի խորհրդարանը ազգային մեծ ժողովը կոչով դիմել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը, պահանջելով ձեռնարկել Հայաստանում գործող ատոմակայանը փակելու միջոցներ։ Թուրքիայի խորհրդարանում նշել են, որ Մեծամորի ատոմակայանը գտնվում է Թուրքիայի սահմանից ընդամենը 16 կիլոմետր հեռավորությամբ, իսկ դրա անվտանգության կարգավիճակը չի համապատասխանում արդիական պահանջներին։ Եվ այս պահին առաջարկում եմ տեղափոխվել ազգային ժողով, օրակարգում Հռոմի ստատուտի վավերացման հարցն է։